Բարև ձեզ, հարազատներս, այսօր ընտրություններից կխոսեմ, կոպիտ, որոշ մարդկանց վիրավորելով, այն մարդկանց, ովքեր մենակ մի բջիջ ունեն գլխու ուղեղում, ինձ մատնացույց են անում ու ասում Նիկոլ Փաշինյանը ինձ խոսքի ազատություն է բերել։ Այ որ Ռոբերտ Քոչարյանը լիներ, ես չէի կարողանալու այսքան բան խոսեի, Նիկոլ Փաշինյանը բերեց ինձ խոսքի ազատություն։ Լավ բան լիներ, ձեզ կբերեր սկզբից, բայց տեսեք, մենակ ինձ համար գնացել է Մակրոնի հետ խոսացել, մենակ ասել Հայկուհի Լիլիթի համար առանձին խոսքի ազատություն եմ տանելու։ Հիշեցնեմ, որ ես մանկաբարձ գինեկոլոգ, բժշկական գիտությունների թեկնածու, 21 տարի աշխատել եմ Մոսկվայի առաջատար կլինիկաներում, 2 տարի 9 ամիս է ինչ աշխատում եմ մեր երկրում։ Նիկոլ Փաշինյանը որ խոսքի ազատություն է բերել, ինչի դուք խոսքի չեք խոսում։ Դուք խոսելու բան չունեք, ամեն ինչ ձեզ ձեռ է տալիս, լրիվ լավ է, դուք լափամաններից կառչած եք, պաշտոններից կառչած եք, դուք ոչ ունեցել եք խոսքի ազատություն, ոչ էլ Նիկոլ Փաշինյանն է բերել, ոչ էլ ունենալու եք, ուզում է 100 հատ Նիկոլ Փաշինյան լինի, չեք կարալու ունենաք։ Խոսքի ազատությունը իմը Աստծուց է գալիս, այդ կարամիտներ, ես չգիտեմ, մի աբջիջներին կարողանալու եմ դա բացատրեմ, գլուխները դատարկ է, գիրք չեք կարդացել, ոչ թե գլուխ դատարկ ձեզ ստեղծել է Աստված, ուղղակի չեք օգտագործել, դատարկ է մնացել, հիմա ինչ աղբը լցնում են, այդ աղբը բերում եք մեզ եք տալիս, այդ աղբը ձեր մեջ պահեք կամ ձեր նմաններին տվեք այդ աղբը։ Նիկոլ Փաշինյանը ինձ խոսքի ազատություն է բերել, դե դրանց մարդկանց հետ խոսելուց ինչքան նյարդային բջիջ ես կկորցնեմ։ Ձեզ չի տվել, ուրեմն հայտնի բժիշկ է, բանա, պոստ է գրում Facebook-ում, երկու անգամ կարդում եմ, չեմ հասկանում ում կողմից է այդ պոստը գրած, ում կողմից է այս մարդը, որովհետև ինչի համար է տենց գրում, որ այս մեկը հաղթի նրա գլխարկը դնի, այն մեկը հաղթի նրա գլխարկը դնի։ Ձեր նմանները միշտ եղել են լափամանին կառչած, պաշտոններից կառչած, խոսքի ազատություն ձեզ որտեղից կլինի։ Իսկ իմս քրիստոնեությունից է։ Քրիստոնյան գիտի, որ պատասխանատու է թե իր արածների համար, թե չարածների համար, թե իր ասածների համար, թե չասածների համար։ Հիմա եթե ես մի բանը հասկանում եմ, որ պետք է ասել, կարևոր է շատ, ու չասեմ, դրա համար պատասխանատու եմ, չեմ կարողանալու գիշերը քնեմ։ Դա է Նիկոլ Փաշինյանն է դա բերել։ Բերել սկզբից ձեզ կտար այդ խոսքի ազատությունը։ Ձեզ ոչ, ձեզ ամեն ինչը ձեռ է տալիս։ Նորմալ է, որ Արցախը հանձնած է, Սյունիքը վարձով տված է, պատերազմը պարտված գլխավոր հրամանատարը ուզում է շարունակի գլխավոր հրամանատար լինի, տես տկարություններով, որ պատերազմ լինի, տես տկարություններով վարի։ Ասի Արցախը շատ լավ էր, որ գրավեցին, մերը չէր, իզուր են արյուն թափել։ Վաղ ասել է Սյունիքը Նժդեհը շատ իզուր գրավեց, թուրքերին ա եղել։ Դե Գյոլչյան իր բարեկամները մի հատ սար անցնելու են, Գյոլչա մտնեն ու պրծնի մեր երկրի պատմությունը։ Դուք խոսքի ազատություն երբ հա ձեր մոտ գալու, ով պիտի բերի ձեզ խոսքի ազատություն։ Իմս դե Հիսուս Քրիստոս է բերել այս խոսքի ազատությունը, ես ճիշտն ասած միշտ եմ այս խոսքի ազատությունը ունեցել, երևի կհասցնեմ այս տեսահոլովակում պատմեմ, մյուսն էլ կարող է մենակ դուք եք վախենում, հա, մենք չենք վախենում, մենք սենց չենք ուզում ապրենք, բան ենք, դեպրեսիայի մեջ ենք, մենք երևի ինձնից շատ ապրող ոչ մեկ չի ուզի, 120 տարի ունեմ, 50-ը ապրել եմ, 70-ում հազիվ կարողանամ իմ գործերս այնքան շատ են, որ տեղավորեմ։ Բայց ես գիտեմ, որ իմ ես խոսալու համար, եթե ինձ սպանեն, միանգամից Աստծո գիրկն եմ ընկնելու, որովհետև ճշմարտության համար ում սպանում են, ընկնում է Աստծո գիրկը։ Իսկ դուք նենց խոտակեր ոչխարների նման պիտի ապրեք, չգիտեմ ինչքան, գուցե և 100 տարի։ Բանտ կնստացնեն, երանելիներին երանելին եմ լինելու, որովհետև ես վերջ 5-6 տարին շատ եմ մտածում ճգնավորության մասին, շատ եմ ճգնավորների մասին կարդում, երազանքս է մի անգամ մայրամուտին մի կտոր սև հաց ուտեմ աղով ու 24 ժամ Հիսուս Քրիստոսի հետ անցկացնեմ։ Որ բանտ նստացնեն, պայմանները լրիվ է ճգնավորության ունենալու եմ։ Դա Նիկոլ Փաշինյանն է փաստորեն ինձ բերել, մենակ ինձ համար է բերել էդի։ Մակրոնից հատուկ ստորագրությամբ միայն Հայկուհի Լիլիթի համար այս խոսքի ազատություն։ Ձեր նման տկարները չունեն։ Ուրեմն խոսքի ազատություն միշտ եմ ունեցել, կարծում եմ դա տատիկս էլ մեծ լումա ունի դրա մեջ, 7 տարեկանի ասում էր իմ պրոֆեսոր բալան, Շահումյանում էր ապրում, ու փոքրուց գիտեմ, որ ես իմ մտքերը շատ կարևոր են, որ պիտի անպայման արտասանվեն։ Դպրոցը ճիշտն ասած այդքան էլ չեմ հիշում, որ ես ինչ-որ խեղճացած լինեի, բան չկարողանայի խոսալ, ինստիտուտն եմ, այ որ ինձ ասեցին դու Նիկոլ Փաշինյանն է քեզ բերել, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ չէիր կարա։ Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի համար ինչ չէի գործ մորս թողում գալիս, որովհետև իմ արժեքները, գերագույն արժեքները անձեռնմխելի են, հողերը չէին հանձնում, հայ առաքելական եկեղեցու վրա զորքով չէին գալիս։ Հիմա նորը կգա կասի նույն բանն եմ ասելու։ Կարող ասեմ, իշ լավ է դու բան ես, Սամվել Կարապետյան ես կամ դու Ռոբերտ Քոչարյան ես, լավ է դուք հանձնեք։ Նիկոլ Փաշինյան ինչ էր կարելի։ Դե ձեր նման տկարամիտը մի բջիջ ունեցողը տենց է մտածում։ Ուրեմն ինստիտուտ եմ սովորում, Երևանի պետական բժշկական համալսարանը, բաժանած ենք տարբեր խմբերի, 10-15 հոգանոց խմբեր են, ուրեմն մի օր մտնում եմ մեր խումբ, 4-րդ կուրսում եմ, ասում եմ, գիտեք, ես շատ կոմպլեքսավոր անձնավորություն եմ։ Մեկ էլ եմ տեսնում մեր խմբի տղաները, աղջիկները լրիվ գետնին պառկում են, փորերներից բռնած ծիծաղում են, որ ասում են, որ դու կոմպլեքսավորված ես, բա մենք ինչ ենք։ Մեկ էլ մի կերպ ուշքի են գալիս, նստում, մեկ էլ տղաներից մեկը ինձ հարցնում է, այն ժամանակ ռուսերեն էինք խոսում, ասել ընկերուհիս քաղքենիներ էինք, ռուսական կրթություն։ Ասում է, а твой папа кем работает, Լիլ։ Հայրդ ինչ է աշխատում, ասում եմ, учитель։ Նորից են սրանք ընկնում, ջարդ ու փշուր ընկնում, փորերներից բռնած, մեկ էլ այդ տղան գլուխը բարձրացնում, ասում է, это его кличка։ Հասկանում եմ, որ շատ եմ, մի քիչ պիտի հանգիստ ապրեմ, արդեն մի քիչ հանդարտ լինեմ։ Գնում եմ Ռուսաստան, ընդունվում, արդեն ասել եմ, Մոսկվայի լավագույն հիվանդանոցներից մեկը, Սնեգիրյովի անվան մանկաբարձության գինեկոլոգիայի կենտրոնը, ռոտացիա է օրդինատորների։ Արդեն դրա մասին, Դյուֆաստոնի մասին տեսահոլովակ եմ պատմել, որ մի ամիս մի տեղ էինք, մի բաժանմունքում էինք, 2 ամիս մի բաժանմունքում, ես էլ սիրահարված լապարոսկոպիաների վրա։ Ղեկավարս կանչում է, ասում է, որ քո հերթն է, գնաս այս բաժանմունքը։ Ուրեմն մի եկա բաժանմունքը, ամբողջ հարկով մեկ բուժում են սպառնացող վիժումը։ 2002 թվականն է։ Բացում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգների ուղեցույցը, մի նախադասություն է գրած. սպառնացող վիժումը բուժում չունի։ Բացում եմ, դե, նայում եմ, եկահարկ բուժում է։ Բացում եմ Մեծ Բրիտանիայի ուղեցույցները։ Մի նախադասություն է, սպառնացող վիժումը բուժում չունի։ Գալիս եմ ղեկավարիս, ասում եմ, ինձ ուր եք ուղարկում, նա չի բուժվում։ Վայ, ինչ ես խոսում, ձեռ ոտ սիրտ բռնում են, որ մեր պրոֆեսորները սենց բուժումներ են անում, բան, ու շարունակեցին։ Դրանից հետո երևի մի 7-8 տարի հետո նոր այդ բաժանմունքը փակվեց։ Ասպիրանտուրա եմ ընդունվում։ Գնում եմ, Կուլակովի ասպիրանտն եմ։ Կուլակովի անվան կենտրոնը հիմա կոչվում։ Իր անունով են ասել։ Այն ժամանակ ողջ էր, իմ ղեկավարն է, թեմաներ է տալիս ասպիրանտներին, գնում եմ, տեսնում եմ, այդ թեման ինձ դուր չի գալիս։ Գալիս եմ, ասում եմ, ես ուրիշ թեմայով եմ ուզում աշխատեմ։ Ասում է, որ թեմայով ուզում ես աշխատի։ Ասում եմ, ես ձեր մոտ չեմ ուզում մնամ։ Չեմ ուզում ես Կուլակովի, այն ժամանակ Կուլակովի կենտրոն չէր, անունը ուրիշ ձև էր։ Ասում եմ, ես ձեր մոտ չեմ ուզում մնամ, ստե ինձ չեն թողելու վիրահատեմ։ Ուզում եմ գնամ Բոտկինի հիվանդանոցում իմ թեման հավաքեմ, իմ նյութը դիսերտացիա։ Ասում է, գնա այնտեղ հավաքի։ Ես ոչ միայն խոսքի ազատությունն եմ, ես իմ գործունեության ազատությունն եմ, որովհետև ես այ ամեն օրվաս համար պատասխանատու եմ։ Չեմ կարող ինձ ով ասի, ես գնամ էդ անեմ, անուղեղ ոչխարի նման, խոտ արածողի նման։ Ընդունվում եմ աշխատանքի։ 30 տարեկան չկա, գլխավոր բժիշկս մի տարի է 8 ամիս է ինչ աշխատում եմ իրանց մոտ։ Վերակենում, խոնարհվում, ասում, Այգուի Գայկովնա, вы должны найти клинику, достойную вашего величия։ Ինչի ա տենց ասում, որովհետև մնացածների նման, խոտակերի նման ապրելուց չեմ եղել։ Գնում էի արտասահմանում սովորում, գալիս ասում, այ, սենց չեն անում այս բժշկությունը, ուրիշ ձև ա պետք անել։ Գիրքը բացում եմ, կարդում եմ, ասում եմ, բժշկությունը սենց չեն անում, ուրիշ ձև ա պետք անել։ Իրանց 21 տարի այդ Մոսկվայի բժշկության համար ես ջան եմ տվել։ Անձնազոհ։ Այդ դրա համար եմ ասում, անբարոյական եմ եղել։ Անբարոյականություն անելուց եմ եղել։ Անբարոյականությունը մենակ այն չի, որ հարևանի ամուսնու հետ սեքսով զբաղվես, որ քո երկիրը թողում ես այս վիճակում, գնում ես ուրիշ երկրի բժշկություն զարգացնում, անբարոյականություն է քո երկրի նկատմամբ։ Երբ որոշեցի, որ գամ, այն ժամանակ հələ այդ պրոցեսների մեջ էի, փրկում էի բժշկությունը, մեկ է տեսա, չէ, Նիկոլ Փաշինյանը մեր հողերը հանձնում է։ Ու ես հասկացա, որ դա Աստված է վերցնում մեր հողերը։ Տեսնում է, չէ, դու քեզ պետք չի այդ հողը, քեզ պետք չի, ում պետք է իրան է տալիս։ Ափալ-թափալ գործ-մործ թողում եմ, վազելով գալիս, հիմա ստե ծակ ու ծուկ չեմ թողել մեր երկրում ու գնամ ասեմ, Աստված ջան, էս քո բայրն էլ է ինձ պետք, էս էլ է, որ վերևից տեսնա, որ սա ինձ պետք է։ Ու ձեր նման մի բժիշկները նայում են ինձ, ասում են Նիկոլ Փաշինյանը ինձ խոսքի ազատություն է տվել։ Լավ բան էլ սկզբից ձեզ կտար, հա, չէ, լափամանները որ ունեք, պաշտոններից կառչած, խոսքի ազատություն էլ պետք է ունենայիք, դե ոնց ունենաք, ստրուկը չի կարա խոսքի ազատություն ունենա։ Ազատությունը Քրիստոսից է գալիս։ Ուրեմն, բայց ասելիքս ընտրությունների վերաբերյալ է։ Ուրեմն, Սուրբ Անտոնի ասած ասեմ, լավ կլինի իրան կարդաք, որովհետև ես իմ բառերով եմ ասելու, կարող է սխալվեմ, հավանականություն կա սխալվել։ Ուրեմն Սուրբ Անտոնը այս կենդանական աշխարհը այսպես է ասում, որ կենդանական աշխարհում կան բույսեր, որ միայն մարմին ունեն, չունեն միտք, չունեն հոգի, չունեն, բույս են, ծառ են։ Կան կենդանիներ, որ ունեն մարմին ու հոգի։ Չեմ խորացել, տեսնամ ինչ կենդանիներ են ասում, ճիշտ եմ հասկացել թե ոչ։ Մեկ էլ ասում Աստծո գլուխ գործոցը մարդն է, որ ունի մարմին, հոգի ու միտք։ Հիմա ընտրություններն են հունիսի 7-ին։ Ուզում եմ հասկանամ, դուք ինչով եք տարբերվելու այն ոչխարից, որ արածում է օրինակ Արտաշատի բանում, արոտներում։ Ինչով եք տարբերվելու մեր երկրի հանդեպ պատասխանատվության զգացում ունեք, թե այդ ոչխարի նման արածելու եք, շարունակելու եք ամսի 7-ին արածեք։ Դե եթե դուք չգնաք ընտրությունների, այս երկրի համար դուք նույն արժեքն եք ունենալու, ինչ այդ խոտակեր ոչխարը։ Եթե չգնաք, ձեր ընտրությունը չանեք։ Եթե ասեք գլոբալիստներն են մեղավոր, բաներ, ու այս մեկն են, իրանք սաղ առածա, վատն են, դու, ես իրանց համար պատասխանատու չեմ, ես իմ ընտրության համար եմ պատասխան տալու Աստծուն։ Իմ ասածի, չասածի, իմ արածի, չարածի, նույնն էլ դուք։ Ու դա այս ընտրությունները մեր բարոյական պատկերն է լինելու։ Չեմ ասում բոլորդ պիտի գնաք իմ նման ընտրություն անեք։ Դուք գնացեք ձեր Նիկոլ Փաշինյանի ընտրեք, բայց ձեզ չեմ կարում հաստատեմ ձեր վրա, որ դուք Նիկոլ Փաշինյանին եք ընտրում։ Չէ, դուք Ռոբերտ Քոչարյանը վատնա, վատնա, շատ վատնա, Սերժ Սարգսյանը իրանից վատնա, վատնա, Սամվել Կարապետյանը շպիոն է, ինձ այնքան է Ռուսաստանում էլ են ինձ շպիոն ասել, ես չի որ ես բան եմ, որ գնում եմ արտասահմանում սովորում, գալիս են ասում են, այդ տկարամիտներ սες չեն անում բժշկություն, ասում են շպիոն է արտասահմանից ուղարկված։ Դե որ ստեղ էլ ասեն ռուսի շպիոն է, ես չի որ վատ եմ զգալու դրանից։ Բոլորս շատ վատն ենք, ասում եմ, դուք երևի Նիկոլ Փաշինյանն եք, ոչ, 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 ինչ ես ուզում, վախենում եք, հասկանում եք, կամ բջիջը նա մի հատը չի կարողանում ընտրի, 17 կուսակցությունից չկա ձեր համապատասխանը, ասում է, գնալու եմ սաղին ջնջեմ, նույն ոչխարն է, արածող ոչխարը, կամ ջնջես, կամ չգնաս ջնջես, նույն հաշիվն է, քո ձայնը գնում է Նիկոլ Փաշինյանին, ձեր սիրած, ընտրած, երկու անգամ լեգիտիմ, ես դա չեմ ժխտում, ապացուցված է, իմ շրջապատով ապացուցված է, որ այս մարդը երկու անգամ լեգիտիմ ընտրված է։ Ու գնացեք ընտրեք։ Օրինակ, մայրիկիս հարցնում եմ, ասում եմ, դու գնալու ես ընտրություն։ Ասում եմ, անպայման գնալու եմ, ասում եմ, դու ում ես ընտրել։ Ասում եմ, Սամվել Կարապետյանին, ինքը հայ մարդ, հայ մարդ, ինքը ընտրել է, արդեն իր ընտրությունը ունի։ Ու ով ուզում է լինի, ուզում է Ռոբերտ Քոչարյանը լինի ընդ նստած, ուզում է Սերժ Սարգսյանը լինի, ուզում է ով ուզում է լինի, ինքը իր ընտրությունն արել է, չի վախենում, պաշտոնից կառչած չի լափամանից։ Ես էլ բան, ինձ համար էլ Նիկոլ Փաշինյանը Մակրոնի մոտ գնացել է, հատուկ ինձ համար խոսքի ազատություն բերել։ Այն մնացածին ասել է, թող լապամանների մոտ պապանձված նստեն։ Ուրեմն ընտրությունները շատ կարևոր է, մեր բարոյական պատկերն է լինելու։ Ես ասել եմ, որ ես ընտրություն շատ ունեմ, շատ մարդկանց կարամ ընտրեմ։ Էլ Արման Թաթոյանին ասել եմ, որ շատ կուզեմ ինձ ընտրի, ինձ ներկայացնի, տարբեր երկրներ գնա, ասեմ, այս մարդը ինձ ներկայացնում է։ Չի թռվռալու բան, հայ առաքելական եկեղեցու վրա չի հարձակվելու զորքով, չի ասելու Արցախը շատ լավ էր, որ հանձնեցին, շուտ պիտի հանձնեին, արուն թափվեց Արցախի համար, իզուր, Սյունիքի համար, բան, դե շատ իզուր արուն թափեց, վաղը չեմ այսօր դա ասելու, դե Գյոլչյան արդեն ասեցի, իրանց բարեկամները մի հատ սարը անցնելու են, մտնեն։ Այ, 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 այ։ Ընտրությունը կարևոր է, մարդ իր ընտրությունների համար է պատասխան տալու։ Կարևոր է դա անենք։ Ես էլ ում եմ ընտրելու, վերջնական տեսնելու եմ սոցհարցումներով ով է ամենա մեծ հավանականությունը, որ կհաղթի ներկա իշխանություններին, ու այդ մարդուն էլ գնալու եմ ընտրեմ, որովհետև հիմա ինձ իմ նպատակն է, որ այս ներկա իշխանությունները չլինեն իրենց տկարություններով։ Տկար երկրի գլխավոր հրամանատար, Արցախը հանձնած, Սյունիքը վարձով տված, հայ առաքելական եկեղեցու վրա զորքով հարձակված։ Հա, պաստո Միքայել Սրբազանը ձեր նման դեգեներատ էր, որ բան են անում, լափամանից կպած, պաշտոնից կառչած, մարդ սպանած, գողություն արած, մանեկած, անբարոյականություններ արած, բայց Միքայել Սրբազանին են բանտ նստացնում, հասկանում եք, խոսքի ազատություն է մեր երկրում։ Մի ուրիշ տկարամիտ է ինձ ասում։ Բժիշկ։ Էս իմ խոսում են բժիշկներն են էս ամեն ինչ ասում։ Որ դուք տրամաբանություն չունեք, այ որ Սամվել Կարապետյանը գա, դեմոկրատիա դուք չեք ունենա, մոռացեք դա։ Փաստորեն ինքը դեմոկրատիա, դեմոկրատ է։ Դեմոկրատիան ես իմ կյանքով ես միշտ դեմոկրատ եմ եղել։ Ես ինքս եմ որոշել ինչ խոսամ, ինչ անեմ։ Դեմոս նշանակում է, դեմոկրատիա նշանակում է դու ես կառավարում։ Դու ես կառավարում։ Ես իմ կյանքը միշտ ես իմ խոսքս կառավարելիս, կյանքս կառավարելիս, այդ լափամանից, պաշտոնից կառչածը ինչ պիտի դեմոկրատիա լինի։ Որն է ձեր դեմոկրատիան, ինչն է ձեր դեմոկրատիան։ Էս ասել են, որ ես խոսքի ազատություն ունեմ, այդ համար ինքը դեմոկրատիա ունի։ Դե դեգեներատներին ոնց բացատրես միաբջիջներին։ Մյուսն է ասում. Ես հասկանում եմ, որ դու շատ ազնիվ ես, հայրենասեր ես, բայց քո այդ հնարավորությունները օգտագործելու են չար ուժերը։ Կարող են օգտագործել չար ուժերը։ Չար ուժերը միշտ օգտագործում են։ Ձեր նման խոտակերներին չեն օգտագործում չար ուժերը։ Չեն օգտագործում, չէ, թուրքը չի օգտագործում ձեզ։ Երբ որ Մոնթեն կյանքը տալիս էր այս երկրի համար, Վազգեն Սարգսյանը, արդեն ասել եմ, Մեղրյան Շահենը, Վլադիմիր Կարապետյանը, չար վատ ուժեր չկային, որ տեսան, չէ, իրանց կողմից են այս մարդիկ, իրանց շահերի մեջ համընկնում են, եկան կանգնեցին գլխներին։ Ինչ պետք է ասեր Մոնթեն, պետք է ասեր, որ ռուսին ձեռ ա տալիս էս հողը մնա մերը, ես պետք է չգնամ պաշտպանեմ, ձեր նման միաբջիջ չի եղել։ Գնացել է իր հողի համար արյուն ա տվել, էս հողը միայն արյունով են պաշտպանում, ուրիշ ձև չկա։ Ու մեր մոտ միշտ հայ ազգի մեջ միշտ եղել են մարդիկ, որ դա հասկացել են, որ պատրաստ են եղել իրանց հողի համար արյուն թափել։ Ձեր նման չեն նստել 44 օրյա ժամանակ իրանց տղաներին մտցնել իրանց տրուսիկների մեջ, սրճարաններում նստել վրա վրա ծխել, որ իրանք շատ բան են, հայրենասեր են, ծխում են սենց արագ-արագ։ Հայրենասերը իր արդյունքով, աշխատանքի արդյունքով։ Եթե չեք հասկանում ով ինչ արեց, այդ աղբը լցնում են ձեր ուղեղները բոլորը, մարդկանց աշխատանքի արդյունքները պիտի նայեք։ Մարդկանց աշխատանքի արդյունքները շատ կարևոր, ուրիշ բան չկա, այդ խոսալու, ոչ իմ խոսալու նայեք, ոչ մեկի, ոչ մյուսի։ Մարդ պիտի գոնե կարենար մի հատ ընտանիք պահեր, մարդա մեջ անելու մի հատ երեխա դաստիարակեր, որովհետեւ երկիրը տաս իրան, ասես առես երկիրն էլ մի հատ փոքրում հավատարիմ եղար, մեծ բան տանք, երկիրը փորձի ղեկավարի։ Ու սա ռուսը պիտի շպիոն ուղարկի այսքան բանը, որ ձեզ ասի։ Դուք ինքներդ այդ բջիջը չեք կարում տեղից շարժեք, մի քիչ մտածեք։ Ով ինչ աղբ լցնի, ասի, այդ աղբը լցնում եք ու այդ աղբը տարածում եք մեր վրա, լցնում մեր վրա, այդքան առողջություն չունենք ձեր հետ շփվելու։ Խնդրում եմ, մի քիչ հեռու մնացեք մեզանից։ Աստված օգնական, իմաստություն տա բոլորիս, ճիշտ ընտրություն անենք, դեմոկրատ լինենք մեր կյանքում, ազգի խոսքի ազատություն ունենանք մեր կյանքում, ճշմարտությունը ընդունենք, ասենք բարձրաձայն։ Հուսամ լավ է լինելու, Աստված մեծ է, մեծ հույսերով կհանդիպենք նորից, բարի օր բոլորիդ։